2023 թվականի պետական բյուջեով շուրջ 2 միլիարդ դրամ է հատկացվել միջազգային ճարբեր գազագերպություններին Հայաստանի անդամակցության համար։ Ըստ ԱԳՆ-ի պաշտոնական կայքի Հայաստանի Հանրապետությունն անդամակցում է Հապքին ԱՊԱ-ին, ԵԱՏՄ-ին, ինչպես նաև Եվրոպայի խորհրդին ԵԱԿ-ին, ՄԱԿ-ին համագործակցում է գազագերպության 6 մասնագիտացված ծառայությունների հետ։ Հայաստանը նաև Սեվծովյան տնտեսական համագործակցության գազագերպության եւ Տրասեկայի անդամ է համագործակցություններք ան ՄԵԻ ՆԱՏՕԻ ՖՐԱՆԿՈՖՈՆԻԱՅԻ ՄԻՃԱԶԳԱՅՆ ԿԱԶՄԱԿԵՐՊՈՒԹՅԱՆ ԵՎ ՇԱՆՀԱՅԻ ՀԱՄԱԳՈՐԾԱԿՑՈՒԹՅԱՆ ԿԱԶՄԱԿԵՐՊՈՒԹՅԱՆ ՀԵՏ Անդամավճարների համար նախատեսված շուրջ 2 միլիարդ դրամն ինչպես է բաժանվում միջազգային կազմակերպությունների միջև Հարցն արդիական է Հայաստանի եւ Հաբկի անհամաձայնությունների ֆոնին Factor TV-ի գրավոր հարցմանը պատասխան ագնայինց տեղեկացրել են որ 2023 թվականին ԱՊԱ-ին անդամակցության վճարը կազմել է 13.799.000 սական ռուբլի։ Սա համարժեք է շուրջ 61 միլիոն դրամի։ Նախորդ տարի ՄԱԿ-ին Հայաստանը վճարել է 205 000 դոլար, որը համարժեք է 82 միլիոն դրամի։ Իեվս 24 000 դոլար կամ շուրջ 10 միլիոն դրամ էլ վճարվել է որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ին անթամակցության գումար։ Եվրոպայի խորհրդին անթամավճարը կազմել է 557 312 եվրո, որը համարժեք է 224 318 000 դրամի։ ԱԳՆ-ն միաժամ մանակ չի բացահայտում թե որքան գումար է վճարում Մոսկվայի առաջնորդած երկու գազամերություններին անթամակցելու համար Տեղեկացնում ենք, որ ԵԱՏՄ-ի եւ ՀԱՊԿ-ն ընդհանցակարքերի համաձայն գազամերությունների ամենամյա բյուջեների վերաբերյալ տեղեկատվությունը ենթակա չէ հանրայնացման Այս փիսով, եթե Ագնեի դรามադրած ցանից հանում ենք Վերոնեշիալ գազմակերպությունների անդամակցության վճարները, մնացած գումարը կազում է ավելի քան 1.5 միլիարդ դրամ։ Չնայած Արդգորսնախարությունը հապկին եւ ՅԱԹՄ-ին անդամավճարների չափը չի բացահայտում, բայց ենթադրելի է, որ այդ գումարի մեծ մասը վճարվել է հենց նշված գազմակերպություններին։ 2021 թվականի մայիսին սկսած Երևանը պաշտոնապես մի քանի անգամ դիմել էր Հապկին եւ պայմանագրի տարբեր հոդվածներով աջակցություն խնդրել։ Սակայն անվտանգային դաշինքի փաստաթղթերով ստանձնած պարտավորություններն այդպես էլ չկատարեց։ Սրան հաջորդեց Փաշինյանի եւ Թիմակիցների սուր քննադատությունը ուղղված այդ գազագերպությանը։ Սակայն Հապկից դուրս գալու գործընթաց այդպես էլ չձեռնարկվեց։ Տացվում է Հայաստանը գմարի փոխանցում Հապկին առանց ապասելիքների։ Ամենաթար մարզանակ գումը 3 արեց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Մենք որևէ adekvat արձական خابկից չենք ստացել եւ ժամանակի ընթացքում ենք հասկացել ենք որ այս առումով մենք չենք կարող որևէ ակնկալիք ունենալ خابկից։ Եթե սփասումը չունենք خابկից, ինչու ենք գումարներ վճարում, ինչի համար։ Հասարակ բար գումար վճարում են ինչ որ ապրանքի կամ ծառայության դիմաց։ Այս դեպքում մենք շարունակում ենք, կարելի ասել, անիմաստ ծախսեր անել։ Փաշինյանի թիմում դեռ հույս ունեն, որ Հապկն իր տանձնած պարտավորությունները կկատարի։ Փաստացի ելնելով վիճակից այդ ցածը այդքանն արդարացված չի։ Եվ ի՞նչ պետք է անեն։ Պետք է հասկանալ, հասկանալ ո՞նց անել, որը ցածը արդարացված է, եկամ չննի։ Ինչու չկարողացավ, բայց Նիկոլ Փաշինյանը Հայաստանի համար աշխատեցնել Հապկը։ Ո՞վ է ասում չկարողացավ։ Ահա եկան Հապկը իր 4-րդ հոդվածով իր պարտականությունները կատար։ Եկա, բայց չի նշանակ որ չենք կարողանալ ու աշխատեցնել, կամ չեն կարողանալ։ Ինչու՞ն էք որ ապագայում կաշխատեցնեք։ Կանք ցույց կտամ։ Իսկինչու հապկա հայաստանի պարագայում չկատարում իր պարտավորությունները այս հարցում ընդդիմությունը տեսնում է Փաշինյանի մեղքի բաժինը։ Փաշինյանը հենց իշխանության եկավ, առաջի դժնամական քայլեր որ արեց, հենց հապկի դեմ էր ուղված։ Քան հապ գլխավոր քարտուղարին ողա դրանք այդպիսի ցաներ մեղադրանք ներկայացնելը, բարդ է չէ թե ինչպես է ինքը հարվածում հապկի հեղինակությանը։ Խաչատուրովի յետ կանչելու, հետ կապված նույնիսկ 10 8-րդ թվականից սկսած հա այդ վեճերը փորձում են հարմարեցնել այնպես, որ Հայաստանն է եղավ, որ այլ ոչ Հայաստանի իրադարձությունները եւ Հայաստանի իշխանությունները, թե պետ մեծ ուշացումով եկան ցույց տալու որ իսկության պահը եկել է արդեն Հայաստանը ՀԱՊԿ-ին պաշտոնապես դիմել էր 2021 թվականի մայիսի 12-ին, երբ ադրբեջանական կողմը ներխուժեց հայաստանի սուվերեն տարածք։ Կառույցը սակայն որևէ աջակցություն չտրամադրեց։ Անպատասխան մնաց նաև 2022 թվականի սեպտեմբերի 13-ին ադրբեջանական հարձակման ֆոնին Երևանի նորօկնության խնդրանքի դիմումը։ Կառույցն այտպես էլ չհայտարարեց հայաստանի սահմանները ճանաչելու մասին, ինչից հետո Նիկոլ Փաշինյանն ու թիմակիցները դատարացրեցին ՀԱՊԿ-ի միջ ծառումներին մասնակցությունը այն այսպես ասած ներդրումը, որը Հայաստանը անում է, ապարձյուն է աստեացի։ Մի երկու խոսակցությունից ավել, որ ՀԱՊԿ-ի սպարտականությունները չի կատարում, մենք ուրիշ ոչ մի օգուտ չունենք։ Չնած Նիկոլ Փաշինյանը քաղաքացիների հարցերին պատասխանելիս ընդգծել էր, հապկից Հայաստանը չի կարողանում աննրաժեշտ սպառազինություն եւ քաղաքական աջակցություն ստանալ, իսկ այլ տեղերից աջակցություն ստանալու համար հապկը անդամ լինել նախելքի հանդիստանում, այնուհանդերց հապկից դուրս գալու վերաբերյալ ասել էր, որոշումները կայացնում են հայաստանի շահերին համապատասխան։